bottom of this. Բարև մեր հայոց դուրալեի։ Ձոց, մի հատ խնդրանքով եմ եկել։ Ասա։ Ինձ կուրտկա կառնես, մրցում եմ։ Բա քո կուրտկեն ուր ա։ Ծախել եմ։ Երբ ես ծախել։ Համար այդ կուրտկով շոգում էի, ծախեցի այդ փողով իմ համար սառը լիմոնադ հարը խմեցի։ Այ բեստլիջ, բա չէր մտածում, որ ծմերելի ա գալու։ Ճիշտն ասած չէ։ Դե հիմա առանց կուրտկայի կսառես, նոր կիմանաս։ Ավելի շատ եմ խնդրում, ինձ համար կուրտկա առեք։ Ազատ, հիմա դրա համար փող չկա։ Մատես, բա ինչ անեմ։ Հենա, որը տաճելը վեկալ հակի։ Ոխ, ինձ։